Բարեզես, հուլիսի 31-ի ամփոփ տեղեկատվությամբ դուք դիտում եք առաջինի գլխավոր թողարկումը։ Թողարկման մասին նախագիծ։ Հանդիպումներ Օլիմպիական Լոնդոն։ Նախագահ Սարգսյանը հաջողություն է մաղթել հայ մարզիկներին՝ ուղիղ կապ Լոնդոնի հետ։ Նոր բախումներ Հալեպում։ Սիրիահայերի հերթական խումբը ժամանել է Երևան։ Հատուկ ռեպորտաժ Զվարթնոտ օդանավակայան։ Հրապարակվել են ԱՊՀ երկրների տնտեսական ցուցանիշները հունվար-մայիս ամիսների համար։ Արդյունաբերության 15%-անոց աճով Հայաստանն առաջին։ Նոր արարություն տրանսպորտային միջոցների գրանցման հաշվառման ընթացակարգում։ Բացվել է ճանապարհային ոստիկանության Երևանի հաշվառման քննական բաժնի սպասարկման կետը։ Հիշատակի տուրք հայ երեխաներին, ովքեր համակարգված բնաջնջումների զոհ դարձան։ Միացյալ Նահանգներում ցուցադրվի ցեղասպանության որբերը վավերագրական ֆիլմը։ Սկսենք Մեծ Բրիտանիայից։ Աշխատանքային այցով Լոնդոնում գտնվող նախագահ Սարգսյանը հուլիսի 33-օրյան մասնակցել է Հայաստան Համահայկական Հիմնադրամի Միացյալ Թագավորության գրասենյակի կողմից կազմակերպված ընդունելությանը։ Հանդիպմանը նախագահը կարևորել է սփյուռքահայության ջանքերի համադրումը և ազգային համախմբվածությունը հիշա Հայաստանի և հայության ապագայի։ Որքան ուժեղ զարգացած ժամանակակից լինի Հայաստանի Հանրապետությունը, այնքան յուրաքանչյուր սփյուռքահայ իրեն ավելի լավ և ուժեղ կզգա, այնքան սփյուռքի ապագան կանխատեսելի կլինի, ասել է Սերժ Սարգսյանը։ Նախագահան ընդունելության մասնակիցներին ներկայացրել է նաև Հայաստանի տնտեսության վիճակը, զարգացման ծրագրերն ու հնարավորությունները։ Հանրապետության նախագահն ընդգծել է, որ ժամանակակից տեխնոլոգիաները հնարավորություն են տալիս սփյուռքում կյանքն ավելի աշխուժ պահելու, ավելի միասնական լինելու և անհրաժեշտ է դրանք լիարժեք օգտագործել։ Շատ ժողովուրդներ ունեն կառույցներ աշխարհի պետություններում՝ կրոնական, մշակութային, կրթական ու այլ ուղղվածության։ Անկախության ձեռքբերումից մոտ 6 ամիս անց հայերին հաջողվեց ստեղծել Հայաստան Համահայկական Հիմնադրամը, որն իր գաղափարախոսությամբ վեր կանգնեց աշխարհասփյուռ հայության քաղաքական միավորումներից, դավանաբանական ուղղություններից և իրապես դարձավ բոլորին միավորող մի վերպետական մեխանիզմ։ Այս 20 տարվա ընթացքում Հիմնադրամի կատարած աշխատանքը Արցախի ու Հայաստանի ամբողջ տարածքն են գրկում։ Հայաստան Հիմնադրամը մանրակերպն է մեր ազգի, գուցե նաև ապագայի, այն առումով, որ հաջողել է համախմբել սփյուռքի տարբեր կառույցների ու անհատների։ Դրա հիմքում Հայաստանի նախագահը տեսնում է նպատակների միասնականությունը, որ յուրաքանչյուր հայ հնարավորություն ունենա ծառայել իր երկրին ու հայրենիքին։ Շատ շատերը գիտակցում են, որ Հայաստանի համար, Հայաստանի Հանրապետության համար կենսական նշանակություն ունի սփյուռքում ապրող մեր քույրերի ու եղբայրների ջանքերի համադրումը, իշա հայության ապագայի, իշա Հայաստանի Հանրապետության։ Բոլորն էլ գիտակցում են, որ սփյուռքի ապագան էլ կապված է Հայաստանի Հանրապետության հետ, որքան ուժեղ, շտապյացած, ժամանակակից լինի Հայաստանի Հանրապետությունը, այնքան յուրաքանչյուր սփյուռքահայ իրեն ավելի լավ կզգա, այնքան սփյուռքի ապագան կանխատեսելի կլինի։ Ընդունելության մասնակիցներին նախագահը ներկայացրել է նաև Հայաստանի տնտեսության վիճակը, զարգացման ծրագրերն ու հնարավորությունները համաշխարհային ֆինանսատնտեսական ճգնաժամի հետևանքների հաղթահարման ուղղությամբ ձեռնարկված արդյունավետ քայլերը։ Սերժ Սարգսյանը նշել է, որ Հայաստանի զարգացմանը մեծապես կարող է նպաստել նաև սփյուռքի մեր քույրերն ու եղբայրները։ Նրա խոսքով բազմաթիվ սփյուռքահայեր կան, ովքեր տարիների վեր ներդրումներ են կատարում Հայաստանում, զարգացնում տնտեսությունը, թողարկում մրցունակ արտադրանք, մասնակցում երկրի բարեփոխմանն ու խնդիրների լուծմանը։ Հանրապետության նախագահն ընդգծել է, որ ժամանակակից տեխնոլոգիաները հնարավորություն են տալիս սփյուռքում կյանքը ավելի աշխույժ պահել, առավել միասնական լինել։ Երեկոյան նախագահ Սարգսյանն այցելել է Օլիմպիական Ավան ու հանդիպել Հայաստանի մարզիկների հետ։ Նախագահը նրանց հաջողություն է մաղթել, վստահություն հայտնելով, որ մեր մարզիկները պատվով կկատարեն իրենց առջև դրված խնդիրը։ Սերժ Սարգսյանը նշել է, որ մարզիկներն առաջին հերթին իրենք են իրենց առջև այդ խնդիրը դրել, լավ հասկանալով, որ Օլիմպիադայում հաջողության հասնելը որքան էլ դժվար, բայց հնարավոր է։ Ամենակարևորը նախագահի խոսքով այն է, որ մեր մարզիկները կարողանան լիարժեք իրացնել իրենց հնարավորությունները, անկաշկանդ և ամբողջովին կենտրոնացած։ Հանրապետության ղեկավարն ընդգծել է, որ Հայաստանի մարզիկների հաջողությունները յուրատեսակ սխրանք են, որը նրանք պետք է ձգտեն գործել մեր ժողովրդին պարգևելով ուրախության և հպարտության պահեր, այդպիսով նաև Հայաստանն ու հայ ժողովրդին ավելի ճանաչելի դարձնել աշխարհում։ Նախագահ Սարգսյանը նշել է, որ մինչև Լոնդոնյան Օլիմպիադան Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեն արել է ամեն հնարավորը, որպեսզի մեր մարզիկները պատրաստ լինեն այսօրվա մրցելույթներին։ Արթուր Գրիգորյան, Առաջին հրատվական։ Այժմ ուղիղ կապ օլիմպիական քաղաքի հետ Լոնդոնից կապի մեջ է Կարեն Գիլոյանը։ Բարի երեկո, Կարեն։
Անկասկած բոլորի ուշադրության կենտրոնում այսօր Արաքել Միրզոյանն է, ինչ սպասելիքներ կան վերցանրոշից։ Բարի երեկո, նվեր, 30-րդ ամառային օլիմպիական խաղերի մրցակցային 4-րդ օրը հարթակ է դուրս գալու Արաքել Միրզոյանը։ Մեր ծանրորդը լուրջ վնասվածք ուներ, վնասվածքից հետո վերականգնվեց և 77 կիլոգրամ քաշային կարգում մասնակցեց Փարիզում կայացած աշխարհի առաջնությանը, դրանից հետո օլիմպիական խաղերին նա հայտավորված է 77 կիլոգրամ քաշային կարգում, սակայն խաղերի մեկնարկից մեկը մեկուկես ամիս առաջ հոր օլիմպիական չեմպիոն Օքսեն Միրզոյանի հետ խորհրդակցելուց հետո որոշվեց իշտել 69 կիլոգրամ քաշային կարգ, որպեսզի պայքարը ավելի իրական լինի։ Արաքելը 69 կիլոգրամ քաշային կարգի Եվրոպայի չեմպիոնն է եւ աշխարհի առաջնության արծաթե մեդալակիր է, երկու տիտղոսն են նվաճել 2009 թվականին Բուխարեստում եւ Բոյանգում։ 2009 թվականին նա աշխարհի չեմպիոնի տիտղոսը տանուեց Շուլյաոյին, օլիմպիական չեմպիոնին, Պեկինի օլիմպիական չեմպիոնին, ով այս խաղերին չի մասնակցում։ Այստեղ Չինաստանը ներկայացնելու է Լին Գինֆենգը, շատ ուժեղ ծանրորդ, հասկանալի է, չինացիները թույլ ծանրորդ ուղղակի չունեն։ Օլիմպիական խաղերի մասնակից լուրջ մրցակից է լինելու Տրիատնը, ով ներկայացնում է Ինդոնեզիան, նա աշխարհի Եվրոպայի ներկայացուն աշխարհի առաջնությունների բազմակի մրցանակակիր է։ Լուրջ պայքար է ծավալելու Կիմ Սոք Կիմը, Կորեայի ժողովրդադեմոկրատական հանրապետության ներկայացուցիչը, Վենսելաս Դաբայակը, Պեկին 2008-ի արծաթե մեդալակիրը։ Քաշը, ենթադրյալ հաղթողի քաշը կլինի մոտավորապես բարձրացած քաշը 158 կամ 190 կիլոգրամ, հենց այդ արդյունքով Յուլիաոն հաղթել է Պեկին 2008-ի ժամանակ, այդպես էլ այստեղ է սպասվում։ Կհաղթի նա, ով այդ պահին իրեն հարթակում լավ կզգա։ Եկեք մենք հավատանք մեր ծանրորդի Արաքել Միրզոյանի հաջողությանը, աղոթենք ու սպասենք ինչ կլինի։ Նվեր։ Շնորհակալություն։ Լոնդոնից կապի մեջ էր Կարեն Գիլոյանը, իդեպ մի տեղեկություն ևս Լոնդոնից, բրիտանական Sky News հեռուստաընկերությունն աղմկարոց ռեպորտաժը հեռարձակել, որտեղ ներկայացում է, թե Ադրբեջանի Օլիմպիական կոմիտեն ինչպես է Սև Շուկայում Լոնդոնի Օլիմպիական խաղերի տոմսերը վաճառում։ Հասարաբար, որպես Ադրբեջանի Օլիմպիական կոմիտեի աշխատակից ներկայացած միած Սև Շուկայում բռնցքամարտի մրցախաղերին հետևելու գրեթե անվճար 20 ֆունտ արժողությամբ տոմսեր է վաճառել։ Վերավաճառողն անգլերեն գրեթե չի խոսել, նրա ընկերն ասել է, որ նա արդեն հասցրել է մի քանի տոմս իրացնել։ Անցորդները մելեն, որ պետք է մոտենալ Ադրբեջանի դրոշով երիտասարդին, որն էլ հենց վաճառել է տոմսերը։ Հարցվողը ասել է, որ ինքը տոմսը ստացել է Ադրբեջանի Օլիմպիական կոմիտեից։ Sky News-ը փորձել է կապ հաստատել Ադրբեջանի Օլիմպիական կոմիտեի հետ, որը դեռևս չի պատասխանել հարցմանը։ Ենթադրել էր, որ շատերը, որոնք ռազմական գործողությունների հետևանքով կթողնեն Սիրիան, կնախընտրեն ապաստան փնտրել Հայաստանում։ Հայաստանը նախընտրող սիրիահայերի համար սկսել են գործել նպաստավոր պայմաններ, այդուհանդերձ շատերի ճակատագիրն առայժմ որոշ է։ Մեր հատուկ ռեպորտաժը Զվարթնոց օդանավակայանից է։ Սիրիայից ժամանող հերթական ինքնաթիռին Զվարթնոցում սպասում են մեծ թվով դիմավորողներ, հարազատներ, Սփյուռքի նախարարության աշխատակիցներ, նաև իրավաբանական ընկերության ներկայացուցիչ։ Վերջինս ասում է, թե պատրաստում են բոլորին անվճար իրավաբանական խորհրդատվություն տալ։ Կարծում են, որ Հայաստանում դրա կարիքը սիրիահայերը հաստատ կունենան։ Ցանկացած բնույթի հարցեր, եւ կացության, եւ այսինքն իրավունքի հետ կապված ցանկացած բնույթի հարցեր, դա կլինեն գույքային հարցեր, դա կլինեն քաղաքացիության, կացության, այսինքն իրավաբանական բնույթի խորհրդատվություն անվճար։ Սփյուռքի նախարարության աշխատակազմի ղեկավար Ֆիրդուս Զաքարյանը, որը նաեւ սիրիահայերի հարցերով ձևավորված հանձնաժողովի նախագահն է, ասում է, որ ավանդույթ են ձևավորել, դիմավորում են Սիրիայի ժամանողներին, թերթոններ են տրամադրում, որտեղ հեռախոսահամարներ են, անհրաժեշտության դեպքում նախարարության աշխատակիցների հետ կապվելու համար։ Եկողներին կարելի է բաժանել 3 մաս։ Մարդիկ, ովքեր գրեթե ամեն տարի գալիս են Հայաստան հանգստանալու, երկրորդ խումբը, որ եկել է, նրանք եկել են ժամանակավոր կոնֆլիկտի գոտուց հեռանալու և սպասողական դիրք են գրավում, խաղաղվեց, իրենք նորից վերադառնալու են։ Եվ կա մի երրորդ խումբ, սա ամենափոքր մասն է կազմում, որ եկել են անկախային բանից, այնտեղ կոնֆլիկտը կարգավորույթ թե չէ, նրանք այլևս չեն վերադառնում։ Մեզ այցելել, մեզ մոտ այցելել են շուրջ 120 սիրիահայեր, եւ այդ 120-ից ընդամենը 10-ից 15-ն է, որ ցանկություն է հայտնել, որ իրենք մնան այստեղ։ Արդեն վայրեջ կատարած ինքնաթիռի ուղևորներին տեղում թերթոններ բաժանող նախարարության աշխատակիցները բացատրում են, թե ինչի համար են դրանք։
Սիրիայից ժամանած մեր հայրենակիցները տարբեր կերպ են բնութագրում կոնկրետ Հալեպում իրենց ժամանելուց առաջ տիրող իրադրությունը։ Հալեպի մեջ խնդիրներ կան, բայց շրջակայքն են, ոչ քաղաքի մեջ։ Եվ հայերը ընդհանուր լավ վիճակի մեջ են։ Ասին ոչ մեկ բան չեն, մեզի նեղություն չեն դա։ Եթե մի մարդ իր դունեն 2 կիլոմետր 10 ժամով երթում է, 2 կիլոմետրը 10 ժամով հասնում է աերոպորտ, պատկերացու՞մ եք դու։ Դե պետք է գնամ տուն ունեմ, բայց հիմա չէ, գործեր ունեմ։ Շատ ամոթ։ Չգիտեմ, թող խոն խաղաղվի այնտեղ։ Կվերադառնան թե ոչ Սիրիա հայերը իրենց ծննդավայր դեռ չեն կարող ասել։ Մի մասը պնդում է, որ ժամանել է չվերադառնալու ցանկությամբ, մյուսները ասում են, թե անպայման վերադառնալու են, երբ դեռ չգիտեն, հավանաբար երբ հանդարտվեն ներքաղաքական կրքերը։ Հայկ Հովանեսյան, Արմավ Ղարիբյան, Առաջին լրատվական։ Քիչ առաջ հայտնի դարձավ, որ Արմավի ավիաընկերությունը դեպի Սիրիա լրացուցիչ չվերթեր է սկսում։ Արմենպրեսից տեղեկանում ենք, որ ավիաընկերությունը նախատեսում է օգոստոսի 1-ից Երևան Հալեպի Երևան ուղղությամբ լրացուցիչ չվերթ իրականացնել։ Չնայած Սիրիայում և մասնավորաբար Հալեպ քաղաքում ընթացող կռիվներին, ազգային ավիափոխադրող Արմավի ավիաընկերությունը Սիրիայի մեր հայրենակիցներին պատերազմական գոտուց դուրս բերելու նպատակով իր բարեկամական ձեռքն է մեկնում, իր տարածած հաղորդագրության մեջ նշում է ընկերությունը։ Լրացուցիչ չվերթեր նախատեսում է իրականացնել նաև օգոստոսի 8-ին, 15-ին, 22-ին և 29-ին։ Չվերթները կիրականացվեն 108 տեղանոց Boeing օդանավով։ Այսօր Սիրահայերի խնդիրների մասին է խոսել նաև Սփյուռքի նախարարը, Հրանուշ Հակոբյանը նշել է, որ չկա մի ուղղություն, որը կարելի էր օգտագործել և չի արվել Սիրահայության խնդիրները լուծելու համար։ Նախարարն ամեն օր անձամբ հեռախոսազրույց է ունենում Սիրիայում գտնվող հայկական տասնյակ կառույցների և կազմակերպությունների ղեկավարների, հոգևոր առաջնորդների, ազգային համայնքային ղեկավարների։ Հրանուշ Հակոբյանի խոսքով նախարարությունը ակտիվորեն աշխատում է նաև Հայաստանում գործող տարբեր խմբերի և կազմակերպությունների հետ, որոնք մտահոգված են Սիրիայի մեր հայրենակիցների ճակատագրով։ Այսօր Սփյուռքի նախարարը Երևան ժամանած սփյուռքահայերի հետ քննարկել է նրանց ուզող մի շարք խնդիրներ, որոնք վերաբերում են աշխատանքի տեղավորմանը, կրթական ու առողջապահական խնդիրները, ինչպես նաև Հալեպ Երևան չվերթերի ավելացմանն ու տոմսերի գներին։ Մեր հայրենակիցները բարձրացնում են, որ իրենց հիմնախնդիրները մեկ պատուհանի սկզբունքով, այսինքն մի տեղ գնան, մի տեղ լուծվի, ես արդեն ասացի, որ դա մեր նախարարությունն է համարվում գլխադասարանը, աշխատանքային և պատրաստ են մերոնց լսելու։ Ինչ նոր լուրեր են այսօր ստացվել Սիրիայից։ Վերջին օրերին ՄԱԿ-ի տվյալով երկիրը լքել է մոտ 300 000 մարդ, միայն 200 000-ը Հալեպից։ Թուրքիայում ապաստան փնտրող պաղստականները վկայել են, որ Հալեպում ապստամների մարտավարության պատճառով անմեղ մարդիկ են զոհվում։ Զինյալները հիմնականում հարձակվում են բնակերի շենքերի և թաղամասերի մոտակայքից, այդպիսով բնակչությանը դարձնելով կառավարական զորքերի ռմբակոծությունների թիրախ։ Միաժամանակ Լոնդոնում Սիրիայի դիվանագետներից մեկը ևս հայտարարել է ապստամների կողմն անցնելու մասին։ Իդեպ Հայաստանի արտգործնախարարությունը նույնպես հաստատել է, որ Երևանում Սիրիայի դիվանագիտական ներկայացուցչությունը պաշտոնական նոտայով տեղեկացրել է հյուպատոս Մուհամեդ Հաոսա Հաֆեսի լիազորությունների դադարեցման մասին։ Առաջին լրատվականը զրուցել է Ալեպի հայամանքի ներկայացուցիչների հետ, ինչ են պատմում նրանք։ Չնայած մարտերը Սիրիայի տնտեսական մայրաքաղաքի համար շարունակվում են, դրանք սակայն հիմնականում ընդառնում են արվարձաններում հայկական թաղամասերից հեռու, ասում է Սիրիա հայերի ազգային առաջնորդարանի խոսնակ Ժիրայր Ռայսյանը։ Նրա խոսքով հայ համայնքը շարունակում է պահպանել ճերմակությունը։ Որ նախաբես հիշած էին, թե դեղի ունենան բախումներ, ցոնը շարունակին դաշավին հաջամարդությունը, իրականչուրը գործը իր հազարշին դաշարնել դաշտությունը, սակայն այս բոլորեն հայկական բնակչության տաղամասերը մասնավոր ուղղակի ոչ մեկ բան գտուժեն, դամ առնչություն ունի։ Հալեպից հեռացած ընտանիքների և մարդկանց կոնկրետ քանակի մասին Ժիրայր Ռայսյանը տեղեկություն չունի, սակայն նշեց, որ Հալեպում շատ մարդիկ տները լքել են և ստիպված ապաստան գտել դպրոցներում, մզկիցներում և հանրային այլ վայրերում։ Հայ երիտասարդներն այցելում են այդ վայրերում ապաստան գտած մարդկանց և նրանց բաժանում ուտելիք, անհրաժեշտ պարագաներ և խոստացել են հետագայում ևս օժանդակել։ Ոչ մեկ վերաբերմունք դարձություն չկա, ընդհանրապես հայ համայնքը իր նույն քննականում դանկը գվարե, աշուշ բարձրացավ այս պայմաններով, այլ ավելի ըստուշությամբ ոչ մեկ մասնավոր առնչություն ունենալով այդ ընտիմացի գովերում կամ բերության հետ պատի սովորական
Ջիրայր Ռայսյանը հաստատեց, որ Հալեպում փակ են խանութները, հացի եւ սննդի հերթեր են գոյացել, գնալով պակասում է նաեւ խմելու ջուրը։ Միաժամանակ Ալ Ջազիրան հայտնել է, որ սիրիացի ընդդիմադիրները Հալեպի մոտակայքում գտնվող Ալ-Բաբ շրջանում 10 օր տևած պայքարից հետո ռազմական հենակետ են գրավել։ Աղբյուրի տվյալով զորքն այդ բնակավայրը լքել է վաղ առավոտյան եւ ապստամբներն ի նշան հաղթանակի քաղաքում շրջել են կառավարական զորքերից խլած տանկով։ Գերեվարված զինվորները պատմել են, որ կառավարական զորքի սնունդը վերջանում է եւ շատերն են ցանկանում հեռանալ։ Իսկ BBC-ի նկարահանող խումբը Հալեպում ընկել է փոխհրաձգության տակ եւ հազիվ փրկվել։ Բրիտանական լրատվամիջոցը տեղեկացրել է, որ երկու շաբթի Վաշինգտոնն ու Անկարան համաձայնեցրել են Սիրիայի իշխանության փոխանցման ջանքերն ավելի ակտիվացնելու քայլերը։ Դա ըստ BBC-ի առաջին հերթին ենթադրում է նախագահի պաշտոնից Բաշար Ասադի հեռացումը։ Նույն աղբյուրի համաձայն Վաշինգտոնը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում արևմտյան բանաձևի տապալումից հետո սկսել է Սիրիայի հարցը լուծելու այլ ուղիներ փնտրել։ Մոսկվան եւս փոխել է վերաբերմունքը Սիրիայի հանդեպ։ Դա ամրագրվել է Դաշնության վարչապետ Դմիտրի Մեդվեդևի համապատասխան հրամանագրով։ Այժմ Ռուսաստանը Սիրիային պաշտոնապես համարում է ոչ թե սոցիալ-տնտեսական եւ քաղաքական դժվար իրադրության մեջ գտնվող, այլ ներքին ռազմական հակամարտություն ունեցող պետություն։ Միաժամանակ Սիրիայի պետական հեռուստաընկերությունը հայտնում է Հալեպի մարտերում ունեցած նոր հաջողությունների, ինչպես նաեւ Հոմսում ապստամբների գրած պարտության եւ կորուստների մասին։ Սանա գործակալությունը հայտնել է, որ Դամասկոսը որոշել է ազատ արձակել 133 զինյալներին, որոնք ինքնակամ հանձնել են զենքը եւ պարտավորվել այլևս չմարտնչել զորքի դեմ։ Ապստամբների առաջնորդները, սակայն, հետևել են զորքի այդ հաջողությունները։ Դավիթ Մուրադյան, առաջին լրատվական։ Օրվա մյուս թեմաների մասին։ Հրապարակվել են ԱՊ երկրների տնտեսական ցուցանիշերը հունվար-մայիս ամիսների համար։ Հայաստանում արդյունաբերական արտադրանքի արտադրական աճը 2011 թվականի այդ ժամանակահատվածի համեմատ ավելացել է 15%-ով։ Այս ցուցանիշով մեր երկիրն առաջինն է ԱՊ երկրների շարքում։ Միաժամանակ ընթացիկ տարվա մայիսին ապրիլի համեմատ այդ ցուցանիշը աճել է 9.2%-ով, ինչի մասին վկայում են ԱՊ վիճակագրական հանձնաժողովի տվյալները։ Ընդհանուր առմամբ առաջին 5 ամսվա ընթացքում ԱՊ-ի 7 երկրում արձանագրվել է արդյունաբերական արտադրանքի աճ, իսկ Ղրղստանում 31.2 անկում է գրանցվել։ Ընդհանուր առմամբ ԱՊ-ի երկրներում 2012 թվականի հունվար-մայիս ամիսների համեմատ արդյունաբերական արտադրանքն աճել է 2.8%-ով։ Այսօր Երևանում բացվել է ճանապարհային ոստիկանության ծառայության Երևանի հաշվառման քննական բաժնի սպասարկման կետը։ Նախաձեռնությունը ոստիկանությանն ու պետական եկամուտների կոմիտեինն է։ Նորաբաց սպասարկման կետը հնարավորություն կընձրի անմիջապես տրանսպորտային միջոցների մաքսաձերծումից հետո կատարել սեփականության իրավունքի պետական գրանցում և հաշվառում, հաշվառման վկայագրի տեղում հատկացմամբ։ 50 րոպե եւ քաղաքացին կարող է մաքսաձերծել մեքենան, գրանցել, հաշվառել ու ստանալ համարանիշ։ 30 րոպեն նա կծախսի մաքսային ձևակերպումների, 20 րոպե ճանապարհային ոստիկանությունում մեքենայի հաշվառման համար։ Բոլոր ձևակերպումները քաղաքացին կատարելու է մեկ վայրում։ Ճանապարհային ոստիկանության Երևանի հաշվառման քննական սպասարկման նոր կետը տեղակայված է պետեկամուտների կոմիտեի նորագավիթում գտնվող մասնագիտացված մաքսատանը։ Փորձեցինք բոլոր ծառայությունները, որոնք ուղղակիորեն կապված են մեքենայի մաքսային ձևակերպման հետ տեղակայացնել մեկ վայրում, որպեսզի քաղաքացիները տարածքից դուրս չգան և իր բոլոր ձևակերպումները կատարեն նույն վայրում։ Նախկինում թե բանկը, թե ապահովագրությունը և ուրիշ ծառայություններ նաև ունենք, տարածքից դուրս էին։ Մաքսային ձևակերպումներին արագ ընթացք տալու համար կրճատվել է փաստաթղթաշրջանառությունը, հերթերից խուսափելու համար ընդլայնվել է բրոքերային ծառայությունը, 4 հոգու փոխարեն աշխատում է 8 բրոքեր, 2 ամսվա ընթացքում մաքսային ձևակերպումների գործընթացը 5 ժամից հասցվել է 1.5 ժամի, ապա 30 րոպեի։ Գործողությունների շղթան կտևի 35-ից 40 րոպե, բայց մենք խնդիր ենք դրել հետագայում հնարավոր այդ ժամանակահատվածը կրճատել։ Իրականում որքան ժամանակում են մաքսավորները կատարում ձևակերպումները, որքանով են ճանապարհային ոստիկանության աշխատակիցները պատրաստ քաղաքացիներին մատուցել բարձրորակ ծառայություններ, անձամբ նրանցից հետաքրքրվել են ոլորտի ղեկավարները հասկացել խնդիրները։ Ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանն իր աշխատակիցներին տեղում առաջին հանձնարարականը տվեց։ Սրվանից տրանզիտ համարվել է շատ պես հանրապետության ոչ մի տարածքում։
Հանրապետություն ներմուծված մեքենան մաքսային ձևակերպումից հետո ստանում է ժամանակավոր համարանիշ։ Սա հնարավորություն է տալիս թույլատրելի 15 օրվա ընթացքում ճանապարհային ոստիկանությունում մեքենան հաշվառման կանգնեցնել, օգնում է տիրոջը խնդիրներ չունենալ պետավտոտեսուչների հետ։ Վլադիմիր Գասպարյանը հանձնարարեց հիմնական համարն էլ մեքենայի տիրոջը տրամադրել 24 ժամվա ընթացքում։ Ոստիկանապետը վստահ է, պետական մարմինների հետ շփումը հասցնելու են նվազագույնի, հերթերը պատմության գիրկն են անցնելու։ Հաշվառման կենտրոնը, որ կենտրոնն ասեցինք, դա իսկ նպատակն էր հետապնդումն, որպեսզի հերթերի ստեղծվանք եւ մարդիկ օրերով ժամերով մանչկան եւ ավելի բաց լինի այդ ամեն ինչը, որպեսզի քաղաքացին, որ համարանիշն ուզում է, ինքը նաեւ եթե ազատա վճարի գնի, վերցնի դա։ Համարանիշերի գները սկսվում են 36,000 դրամից, հասնում 5 միլիոն դրամի, օրինակ 1,200,000 դրամ արժեն 01001 կամ 55,555 համարանիշերը։ Ճանապարհային ոստիկանության պետի տեղակալը այս բարեփոխումներից մարզի բնակիչների օգուտներն է նաև հաշվում, ինչ է սա նշանակում, օրինակ Երևանից մոտ 400 կիլոմետր հեռու ապրող մեղրեցու համար։ Մաքսազերծումը, եթե կատարվում է մեկ տեղում, մեղրի բնակիչը նույնպես այստեղ տրանսպորտային միջոցը մաքսազերծելուց հետո ինքը էլ չի գնա իր վայրի ստորաբաժանումը, սպասարկող ստորաբաժանումը, միանգամից տեղում ինքը իրականացնում է գրանցում եւ հաշվառում։ Մեքենաների հաշվառման քննական բաժնի նոր կենտրոնը քաղաքի մյուս նմանատիպ կենտրոնի ծանրաբեռնվածությունը կրճատելու է օրական 150 մեքենայով։ Ոստիկանության եւ պետեկամուտների կոմիտեի ղեկավարները պայմանավորվել են խնդիր դրել սպասարկման նոր կետում գործող 4 ծառայություններում բացառել կոռուպցիոն բոլոր ռիսկերը։ Արմինե Պետրոսյան, Ռոմիկ Խաչատրյան, Առաջին լրատվական։ Կրոնական կազմակերպությունների գործունեությունն այսուհետև ավելի հրապարակային կլինի։ Կառավարությունը մշակել է օրենքի նախագիծը, որի առանցքային դրույթը հենց այդ հրապարակայնության պահանջն է։ Խղճի ազատության և կրոնական կազմակերպությունների մասին օրենքի այդ նախագիծը պահանջում է, որ կրոնական կազմակերպությունների գործունեությունը թափանցիկ լինի, որ նրանք պարբերաբար հաշվետու լինեն իրենց աշխատանքների համար։ Այսօր այս մասին լրագրողների հետ հանդիպման ժամանակ ասել է կառավարության կրոնի վարչության պետ Վարդան Աստծատրյանը։ Գալիք 5-7-ի օրինագիծը կքննարկվի կառավարության նիստում։ Արտարադատության նախարարության աշխատակազմի իրավաբանական անձանց պետական ռեգիստրի գործակալության պետ Էդիկ Մարկարյանն էլ տեղեկացրել է, որ Հայաստանում այսօր գործում է 64 կրոնական կազմակերպություն, իսկ պետ ռեգիստրում գրանցված է 47-ը։ Պետ ռեգիստրի պետն ասել է նաև, որ օրենքի նախագծի համաձայն օտարպետության կողմից կրոնական կազմակերպությունների հովանավորչությունն արգելվում է և նախագիծն ավելի վերահսկելի է դարձնում կրոնական կազմակերպությունների ֆինանսավորման գործընթացը։ Եթե գործող օրենքով սահմանված է, որ միայն իրենց կենտրոններից չեն կարող ֆինանսավորվել դրսում գտնվող կենտրոններից, ապա այս արդեն նախագծով սահմանված է, որ օտարերկրյա պետություններից, օտարերկրյա քաղաքացիներից, օտարերկրյա իրավաբանական անձանցից կրոնական կազմակերպությունների ֆինանսավորումը արգելվում է։ Տարին մեկ անգամ լույս հիմնադրամի կրթաթոշակառուները, որոնք ուսուցում են ստանում աշխարհի տարբեր հեղինակավոր բուհերում, մեկ ամսով հավաքվում են Հայաստանում եւ իրենց կրտսեր գործընկերների հետ միասին 20 հոկանոց խմբերով աշխատում են Հայաստանի եւ Արցախի համայնքներում։ Այս անգամ զարգացնենք Հայաստանը ծրագրին մասնակցել է շուրջ 150 երիտասարդ։ Երկշաբաթյա աշխատանքների արդյունքի մասին նրանք պատմել են երկրի վարչապետին, միաժամանակ ներկայացնելով համայնքների կարիքներն ու խնդիրները։ Տիգրան Սարգսյանը խոսել է հայկական աշխարհ գաղափարի, ինչպես նաև արագ զարգացող աշխարհում Հայաստանի մարտահրավերների, առավելությունների եւ դժվարությունների մասին։ Եթե նայում ենք համաշխարհային զարգացումների տրամաբանության ներքո, ապա տեսնում ենք, որ հայկական աշխարհի հզորությունը տարեստարի ավելանալու է, այնքանով որքանով աշխարհը արագ զարգանալու է, որքանով աշխարհը ավելի փոքրանալու է, այնքան մենք որպես ազգ դառնալու ենք ավելի համախմբված, ավելի միասնական, զգալու ենք, որ մենք ամբողջ աշխարհում գոյություն ունենք որպես միասնական օրգանիզմ։ Մշակութային նորություններ։ Nature Vision գերմանական հայտնի կինոփառատոնում երեխաների ֆիլմեր անվանակարգում հայկական So Seven ֆիլմը արժանացել է գլխավոր մրցանակի։ Ժյուրին հիացմունքով է խոսել, որ ֆիլմում Սևան Ալացի խնդիրները միաժամանակ ներկայացված են և կրթական, և իրական ոճով։ Արևորտի բնապահպանական կրթական ծրագրի շրջանակում նկարահանված ֆիլմը պատմում է Նորադուսի արևորտի էկոակումբի պատանի 3 բնապահպանների մասին։ Նրանք Սևանի բնապահպանական խնդիրների մասին ավելին իմանալու համար շրջագայել են լճի ափով և տեսել ոչ միայն ջրի մակարդակի բարձրացման հետևանքներն, այլև աղտոտվածության բազմաթիվ աղբյուրներ, որոնք ճգնաժամային վիճակի են հասցնում բարձրադիր լիճը։ Ֆիլմը նկարել է բխեց այն հանգամանքից, քանի որ մենք նկարել էինք ֆիլմ, Գավառագետ ֆիլմը, որը անցնում էր գյուղի միջով և աղտոտված է, բնակիչները աղբը լցնելով կամ գոյուղիները միանալով այդ գետին, թափում են Սևանա լիճ,
եւ դրանից հետո, այդ ֆիլմից հետո հանկացանք նաեւ նկարել մի ֆիլմ, որը ամբողջական է ցույց տալիս, թե բացի այդ Գավառագետից 28 գետեր եւ գետակներ, ինչպես գիտենք, թափում են Սևանալիճ, մենք ուրախանալով գնում ենք այնտեղ, լողանում ենք եւ չենք պատկերացնում, ինչ ջերի մեջ ենք լողանում։ Իմ Հայաստան համահայկական փառատոնի շրջանակում մեկնարկել են անհատ կատարողների օրերը։ Առաջին համերգով հանդես են եկել փառատոնի փոքրիկ մասնակիցները։ Համատեղ համերգով ներկայացրել են աստղիկներ մանկական անսամբլի անդամները, Սփյուռքում ապրող իրենց հասակակիցների հետ։ Անհատ կատարողների օրերին կմասնակցի շուրջ 40 հոգի աշխարհի 14 երկրից։ Նրանք ելույթներով հանդես կգան մինչև օգոստոսի 5-ը և կլինեն Հայաստանի տարբեր մարզերում։ Իսկապես սա առաջին փորձն է եւ ոգեվորված են ոչ միայն այստեղի մանուկները, այլև հատկապես այն մանուկները, ովքեր Սփյուռքից են եկել։ Ինձ համար դա շատ կարեւոր է, որովհետեւ ես ստանում եմ հնարավորություն գամ իմ հայրենիք, ու այստեղ երկեմ ու ելույթ ունենամ։ Այժմ առողջապահական մի մտահոգիչ խնդրի մասին։ Հայաստանում տարեստարի ավելանում են արտամարմնային բեղնավորման դեպքերը։ Ըստ մոր և մանկան առողջության պահպանման կենտրոնի տնօրեն Գեորգի Օկոևի, ընտանեկան չբերությունը բնորոշ է թե կանանց և թե տղամարդկանց, միայն 10% դեպքերում է, որ չբերության պատճառները բժշկության անհայտ են։ 2009 թվականի համաճարակաբանական հետազոտության տվյալներով չբերության հաճախականությունը կանանց մոտ կազմել է 16.8%, տղամարդկանց մոտ 11.7%-ն է տառապում չբերությամբ։ Հայաստանում արտամարմնային բեղնավորմամբ առաջին ծնունդը գրանցվել է 2000 թվականին, այն էլ երյակ։ Իդեպ ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալների, կանանց 15%-ի մոտ չբերությունն արդեն իսկ ազգի գենոֆոնդի վտանգի մասին է ահազանգ, մինչդեռ Հայաստանում այն 16.8% է կազմում։ Ու մոտավորապես 10-15% մոտավորապես կա աճ։ Անցերտերվա, այո։ Այդ ցեղասպանության մասին պատմող ցեղասպանության որբերը վավերագրական ֆիլմը օգոստոսի 1-ից կցուցադրվի ամերիկյան Ուոթերթաուն քաղաքի կինոթատրոններում։ Ֆիլմի հեղինակը կինոռեժիսոր Բերտ Մարոնյանն է, որը 4 անգամ արժանացել է տարածաշրջանային Էմի մրցանակի։ Ցեղասպանության որբերը ֆիլմը պատմում է հայոց մեծ եղեռնի հետևանքով որբացած 100 հազարավոր տարագիր հայերի մասին։ Այն հիշատակի տուրք է այն հայ երեխաներին, ովքեր համակարգված բնաջնջումների զոհ դարձան։ Ֆիլմում որբերի պատմությունների մասին խոսում է հենց այդ ոչ-իրից փրկվածները։ Բացառիկ հարցազրույցներից մեկում 105-ամյա Ալմաս Պողոսյանը պատմում է, թե ինչպես է որբացել, ինչպես է ոտքով հասել դերձոր, այնուհետև ապրել մի արաբ ընտանիքում, ապա հայտնվել Հալեպի հայկական որբանոցներից մեկում, ի վերջո հանգրվանել Միացյալ Նահանգներում։ Ալմաստի թորը Բրյուս Պողոսյանը, որը Հայաստանում ամերիկյան համալսարանի ռեկտորն է, տեսանյութում շարունակում է տատիկի պատմությունը, ի դեպ առաջիկայում նախատեսում է նաև նույն անվանման գիրք հրատարակել։ Այսքանը, օլիմպիական խաղերը առաջինի եթերում 22-ին, մինչ այդ տեսանկյուն, իսկ որից հետո մենք կհանդիպենք հարցազրույցի տաղավարում։